Բարև ձեզի, բարով տեսանք։ Էս անգամ անունդ ի՞նչ ա, լա։ Ես երկու հարցով եմ դիմել ձեզ։ Էն քո հարցով մի բան եղավ, թե չէ։ Դատարանում է, վերաքննիչ դատարանում է, հողերի վիճակը, այդ վիճակի մնում է, խայտառակ վիճակ է։ Ես այդ մասին չեմ խոսում, պարոն վարչապետ։ Կրնամ երկու հարցով դիմել։ Հա, իհարկե։ Կարևոր պետական։ Առաջերտին, այս գաստրալյորների դեմը մենք չենք կրնա առնել։ Ինչ գաստրալյոր։ Թռածները ներտեմ փող են շինեմ, կան ինձի ղեկավարեն, հա? Ես այստեղ արուն թափեմ, քարը քարին տնեմ, տառապիմ աշխատեմ, իրանք էդան փող շինեն, կան այստեղ Բայց մի րոպե, նախ Բարև ձեզ, նախ ղեկավարեն, չղեկավարեն, դուք պետք է որոշեք։ Ես չէ, օրենք չկա, որ իրանք իրավունք չունին 4 տարի, 5 տարի Հայաստանի Օրենքը քաղաքացի կամ ես իմ ինչ որ օրենքի մեջ մտնին, իրանք ես չեմ ուզում իրանք այդպես են ամեն հասնող։ Մի րոպե, ինչի մասին ա խոսքը։ Տաշիրի Սամոյի։ Դե ինքը չի կարա թեկնածու լինի ընդհանրապես։ Դե ես ես մամ արգելք դրեք մեկեն, ես վիրավորված եմ ինձ։ Արգելք դրած ա, չի կարա, էլ ինչ արգելք դնենք։ Մյուսը, լավ, շնորհակալություն։ Մյուսը։